Հանունհոր եւ որդվո եւ հոգուին սրբո, ամեն։ Սիրելի հավատացյալներ, անցնող երկու օրերու ընթացքին ինքս փորձեցի զբաղեցնել եւ հավաքել այն պատկերները անցնող դարվա ընթացքին, բոլոր այն մերձերն արկներուն, եկեղեցական արարողություններուն, դոներուն, որ այստեղ միասին կատարեցինք, եւ անոնցմով պատրաստեցի վիդեոմը, եւ այդ վիդեոն այս առավոտ ձեզ ուղարկեցի, եւ գիտեմ ձեզ ոմանք արդեն բացին եւ նայեցան, բայց այդ վիդեոյի պատրաստությունը առիթ եղավ ինձի, որպեսզի նայեմ մեր անցյալ դարվա եկեղեցվով կյանքին, տեսնելու համար, թե որքանով մենք կրցանք հաջողիլ կատարել այն բարդականությունը, որ մեզի հանձնված է, եւ ուր են այն դեղերը, որոնց մեջ կրնանք ավելի լավը լալ եգող դարվա ընթացքին։ Կենթադրեմ, որ այս տեսակ ինքնաքնություններ կարևոր են, մեր եկեղեցական կյանքի մեջ, նաեւ մեր անձնական կյանքի մեջ, որպեսզի այդ քնություններով մենք փորձենք զարգանալ եւ հասունալ։ Այսօր 2017-ին վերջին օրն է, վերջին ժամերն է, եւ հավաքված ենք մենք այստեղ, գաղութենք Աստուծո, բայց նաեւ ենթադրեմ, որ մեզ մեր ոմանք իրենց մտքի մեջ գվերլուծեն, թե ինչպես անցուցին անցնող դարին։ Գիտեմ, որ մեզ մեր ոմանք դժվարություններ ունեցան, ուրիշներուն համար ավելի լավ դարի մներ, բայց ոս բոլորը մեզ է առիտ կուտա, որ մտածենք, թե ուր ենք մենք մեր կյանքի մեջ։ Այսօր մեր ավետարանի ընթերցումը առնված Ուգաս ավետարանի չեն, հարուստ է մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մեզի ուսուցումներով, եւ ես պիտի ուզեմ միան մեկ կարճ ուսուցումի վրա կենտրոնանալ։ Գիտեք, կարդացինք այսօր առավոտ միասին, թե ինչպես աշակերտները, երբ կտեսնեն, թե Հիսուս Երուսաղեմ կմտնե, գիտեմ, որ այլևս ժամանակը հասած է, որ պիտի ձերբակալվի, եւ հավանաբար հստակ չէ իրենց համար, թե ինչ պիտի լինի Հիսուսին, կսկսին մտածել, թե իրենց մեջ ով պիտի լինի մեծը, եւ Հիսուս իրենց ճիշտ ընթացքի մեջ կտնե, թե մեծությունը ինչպես է քրիստոնեական մեր հավատքի մեջ։ Եվ այս ուսուցումներու շարքի մեջ է, որ հետեւյալը գսե. «Դուք միշտ կովս մնացիք փորձություններուս ընթացքին»։ Հիսուս ասկաչալարական խոսքը գուդա իր աշակերտերուն, կքնահատեց իրենք, ասելով, որ «Դուք կովս մնացիք իմ փորձություններուս ընթացքին»։ Գիտենք, որ Հիսուս իր երթնավոր կյանքի մեջ փորձություններու ենթարկվեցավ։ Եվ մենք, որպես հավատացյալներ, եթե այս խոսքերու մասին մտածենք, հավանաբար մեկ հիմնական փոփոխություն պիտի լինի։ Պիտի ասենք, որ մենք է, որ փորձություններով ենթարկվենք, որովհետև Հիսուս Քրիստոս իր հարուցյալ, իր փառավոր վիճակի մեջն է։ Եվ մենք է, որ մենք մեզի հարց պիտի տանք, ամեն մեկս, երբ որ մենք դժվարություններով մեջ են անցանք, երբ որ մենք փորձություններով մեջ են անցանք, մնացենք մենք Հիսուսի մոտ, թե ասենք, որ Աստված ինձ լքած է եւ հերացանկանք է։ Մեր դարին եկեք սիրելիներ այս խորհուրդներով փորձենք եզրակացնել, թե ամենեն կարևոր բանը մեր կյանքի մեջ Աստուծո հետ քալելն է։ Երբ որ ամեն բան լավ է մեր կյանքի մեջ, այդ ճանապարհորդությունը թյուրին է, բայց երբ որ փորձություններով մեջ ենք, այդ ճանապարհորդությունը դժվար է։ Եվ Հիսուս մեզի կթելաթրե, որ իր քովը մնանք փորձությունների ընթացքին։ Բողոս Արաքյալի նամակի մեջ այսօր երկու գեղեցիկ խոսքեր գարտացենք, որ պիտի ուզեմ ես կործածել, որպես իմ մաղթանքները ստեզի, թող խաղաղության Աստվածը ձեզի կարողություն դա ամեն տեսակի բարեկորդությամբ իր կամքը կատարելու, թող ինչ որ հաջելի է Աստուծո ներկործե մեր մեջ Հիսուս Քրիստոսի միջոցով, որում փառք հավիդյանս, ամեն։ Brothers and sisters, today is the last day, last Sunday of the year. And if anybody asked me, have you ever preached to the choir? I would say, yes, today, that's what I'm doing. I'm preaching to the choir today. And for that reason, I will try to keep it very, very short.
I would like to share with you a poem that speaks to my heart. It says, "It's almost New Year's Eve, Lord. In a year that seemed so very new, not very long ago. Where has the old year gone, Lord? And how did I live? How did I spend these fleeting past 12 months? I remember the times we walked and talked together, you and I. And I remember the times I forgot somehow that you were there, right by my side. I think of times you took delight in me and times I failed to live your word in what I said and what I did. And yet, you never failed to love me, to pardon and forgive me, Lord. Your grace so pure and always freely given. And in return, I come with empty hands. I haven't much to offer, and all I have was first your gift to me. But now there comes a new year, and with it comes my prayer to be more worthy of your love. In this new year, Lord, make me stronger in faith and more trusting in your help. Nurture in my soul a hunger for the truth, a thirst for the holy, a desire for wisdom. Help me settle for nothing less than what comes from your heart, Lord, to mend and heal my own broken heart. It's almost New Year's Eve, in a year that seemed so very new, not very long ago. Wake my heart to this new year, Lord, and to all your grace and gifts, let a new day dawn in peace. Amen. May you all have a very happy new year.